Հրատարակիչ Արմեն Մարտիրոսյանը օրեր առաջ մի զանգ է ստացել, որը խիստ զայրացրել է նրան պետական պաշտոնյան չարաշահելով իր դիրքը փորձել է հարցեր լուծել։ Բա նկարիչների միության հետ անախորժության մեջ եք, ասում եմ, սա Հարկայինի Ջահան Հովանեսյանն է։ Հա, ես Հարկայինում եմ աշխատում, բայց սա Ջահան Հովանեսյան, մենք ընտրել ենք հարաբերությունների լավագույն տարբերակը, դատական, ամենացիվիլ։ Խոսքը պատմության մասին է, որն արդեն լուծում է ստացել Անտարեսը տարիներ առաջ նկարիչների միության համար ամսագիր է տպագրել։ Միությունը չի վճարել նախատեսված 1,346,050 դրամը, ինչից հետո հրատարակչությունը դիմել է դատարան։ Ամիջապես դատարան դիմելուց, ամիջապես հետո սկսեցին ճիշտ մի քիչ ուշացնելով, բայց վճարել։ Ինչու է դրանից հետո Հարկային համակարգի ներկայացուցիչը այդպիսի քայլի դիմել, նա չի հասկանում։ Ինչի պիտի իմ ու իմ նմանների Հայաստանի Հանրության քաղաքացիների հարկերից գոյացած գումարով պաշտոնյան աշխատավարձ ստանա և ռեյդերությամբ զբաղվի։ Միջադեպը պարզելու համար Անտարես Հոլդինգի տնօրենը զանգահարել է նաև նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանին։ Ասել է, որ ես եմ դիմել պարոն Ջահան Հովանեսյանին, սակայն իմ ընկերն էր, ես կիսվել եմ հետը։ Արմեն Մարտիրոսյանը գիտի Հարկային մարմնի աշխատելա ոչ արդեն գործ ունեցել է նրանց հետ, հիմա նա կասկած ունի, որ շուտով իր ընկերությունում նոր ստուգումներ կլինեն, չնայած որ նախատեսված կարգով այս տարի Անտարեսում ստուգումներն արդեն անցկացվել են։ Իդեպ ամեկ պլյուսի հետ զրույցում Ջահան Հովանեսյանը չհերքեց, որ զանգահարել է Անտարեսի տնօրենին, բայց ոչ որպես պաշտոնյա ու չի էլ սպառնացել։